Հայաստանի կառավարությունը նորից պարտք է վերցնում ավելի քան 92 միլիոն եվրո վարկը վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկից է։ Նախագիծը խորհրդարանի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողով բերած ֆինանսների նախարարի տեղակալ Էդուարդ Հակոբյանը չի ասել, թե ինչի համար են վարկ վերցնում։ Ընդդիմադիր պատգամավորը պահանջել է, որ փոխնախարարը մանրակրկիտ ներկայացնի ծախսը, թոշակ ու աշխատավարձ են տալու, թե կապիտալ ծախսերին են ուղղելու։ Հակոբյանը հրաժարվել է հաշվետվություն ներկայացնել։ Բանակցություն Որոնք որ ասքան կարող է 1000 եվրով նախարարները գնան ինչ որ միտեղ փորձի փոխանակման